Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, մենք այսօր խոսելու ենք քաղբանդարկյալների թեմայի մասին, խոսելու ենք նաև ներքին և արտաքին անվտանգության մասին, մի քանի րոպե սպասենք, որպեսզի մեր ընկերները միանան մեզ և սկսենք ուղիղ եթերը. Սկսենք, հարգելի հայրենակիցներ, այսօր մարտի 26-ը խորհրդանշական օր է, քանի որ 1992 թվականի մարտի 26-ին ձևավորվել է Լեռնային Ղարաբաղի ինքնապաշտպանական ուժերի կոմիտեն երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի գլխավորությամբ, և այսօր մենք խոսելու ենք ինքնապաշտպանության, անվտանգության, ներքին և արտաքին անվտանգության մասին. Խոսքս ուզում եմ սկսել քաղբանդարկյալներից. Շատ մարդկանց հետաքրքրում է, թե քաղբանդարկյալները, որոնք որ բացահայտ քաղբանդարկյալներ են, քաղբանդարկյալ են թե մեր հասարակության համար, թե միջազգային կառույցների համար, որոնք արձանագրել են, որ Հայաստանում կան քաղբանդարկյալներ, որոնք որ կալանավորված են իրենց, ուրեմն, կարծիքների այլակարծության համար, այսինքն չկատարելու որևէ հանցանք, չկատարելու որևէ անօրինականություն, հակաիրավական քայլ, նրանք ձերբակալվել և կալանավորվել են Նիկոլ Փաշինյանի կողմից ուզուրպացված դատաիրավական համակարգի կողմից և քաղաքական հետապնդման զոհ են դարձել։ Ուզում եմ խոսել մեր կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանի մասին, ով արդեն շուրջ 10 ամիս է նստած է մենախացում։ Ուզում եմ խոսել Վազգեն Սաղաթելյանից և Նարեկ Սամսոնյանից, Նարեկ Մալյանից և Մամիկոն Ասլանյանից, այսինքն և այլ քաղբանդարկերներից, որոնք լրացվելու համար են այսօր հայտնվել անազատության մեջ, որոնց փորձում է լրացնել Նիկոլ Փաշինյանի ռեժիմը, քանի որ ինչպես մենք բոլորս գիտենք, Նիկոլ Փաշինյանի համար այլակարծություն ունեցող մարդիկ համարվում են թշնամի իր իշխանությանը, քանի որ նրանք բացահայտում են նրա դավադիր ծրագրերը, որոնց մեջ որ չկա հայկական ապագա, չկա հայկական օրակարգ, կա Նիկոլ Փաշինյանի սեփական կարծիք, Նիկոլ Փաշինյանի սեփական օրակարգ։ Օրեր առաջ կալանավորվեցին Նարեկ Սամսոնյանը և Վազգեն Սաղաթելյանը, մարդիկ, ովքեր խոսում էին Նիկոլ Փաշինյանի իրական դեմքի մասին, ովքեր խոսում էին քաղաքացիական պայմանագիր կուսակցության այն հատվածի մասին, որոնք հստակ քայլեր են ձեռնարկում Հայաստանի չգոյության մասով, այսինքն նրանք երազում են թուրքական երազանքով, ասելով, որ կա ապագա, ապագա կա, բայց չմարամասնելով, թե այդ ապագայի մեջ մասնավորապես ինչ դրույթներ են մտնում, այսինքն, այո, նրանք ասում էին, որ կա ապագա, բայց չէին մասնավորեցնում, թե
Ինչ ապագա կա, այսինքն կա ապագա, բայց այդ ապագան թուրքական է, այսինքն նրանց համար արդեն Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը, որը որ Հայաստան է եւ միշտ Հայաստան եղել, նրանց համար այսօր դա թուրքական, ադրբեջանական է, ինչպես եւ Արցախը, այսինքն նրանք բաց այդ քաղաքականություն են վարում, որը ձեռնտու է Ադրբեջանին, Թուրքիային եւ Նիկոլ Փաշինյանին, նրանց համար այդ օրակարգն է կարևոր եւ առաջնային, որը չեն Նիկոլ Փաշինյանի դեմ հայտնվում են անազատության մեջ, ձերբակալվում են, քրեական հետապնդման են ենթարկվում, նոր քրեական գործեր են հարուցվում այդ մարդկանց վրա եւ փորձում են նրանց լրացնել։ Ես ուզում եմ ձեզ վստահեցնել, որ տղաները ամուր են, պինդ են եւ նրանց հնարավոր չի լինելու լրացնել, նրանց հնարավոր չի լինելու ուրեմն փոխել նրանց կարծիքը, որը որ նրանք ունեցել են մինչև քաղ բանդարկել դառնալը։ Այսինքն քաղ բանդարկել դառնալուց առաջ եւ հետո ոչինչ չի փոխվում այդ մարդկանց մոտ, նրանք պայքարել են, պայքարում են եւ պայքարելու են Հայաստանի Հանրապետության գոյության եւ հայկական Արցախի ապագայի համար։ Մենք կարող ենք փաստել, որ մենք Նիկոլ Փաշինյանը չի կարող բոլորիս կալանավորել, Նիկոլ Փաշինյանը չի կարող բոլորին զրկել ազատությունից, որովհետև դա անհնար է։ Հիմա անդրադառնալով այն հարցին, թե ինչ է պետք անել, որ տղաները հայտնվեն ազատության մեջ, պետք է միասնականություն եւ պայքար։ Այսինքն պետք է պայքարել, որպիսի Նիկոլ Փաշինյանի իշխանությունից մենք կարողանանք ազատվենք։ Այդ իշխանության գոյությունն է այսօր, որ մեզ թույլ չի տալիս, որպեսզի կարողանանք վերադառնանք հայկական օրակարգին, որը ունեցել ենք մինչև 2018 թվականը։ Նիկոլ Փաշինյանի դուրը չեն գալիս այն կարծիքները, որոնք իրականությանը համապատասխանում են։ Այսինքն մենք կարող ենք տեսնել, որ Նիկոլ Փաշինյանը նայում է, որ ինչ որ հաղորդման, ինչ որ մարդու, ինչ որ կուսակցության, ինչ որ անհատի դիտումները հանրային ընկալում ավելի է մեծանում եւ նա հրաման է տալիս, որ այդ մարդուն կալանավորեն, ձերբակալեն քրական գործառույթների վրա, ինչ որ ձեւ նեղություն տան, որպեսզի նրա այդ ծրագիրը, որը միտված է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների աչքերը բացելուն, ցախողվի եւ չկարանա իրականություն դառնա։ Բայց մենք տեսնում ենք, որ օրինակ եթե վերցնենք օրինակը իմ նեմնիմի հաղորդման վրա, YouTube-ն ալիքի դիտումները ավելի են աճել, դիտումները ոնց որ եղել են նույն ձև կան առնվազն եւ ավելի աճում են, մարդիկ ավելի շատ են սկսել կիսվել, ավելի շատ են սկսել նայել, ավելի ուշադիր են լսում հյուրերին, որոնք որ գնում են խոսում են այդ հաղորդաշարի շրջանակներում։ Այսինքն Նիկոլ Փաշինյանի մոտ չի ստացվում իր պատկերացումները իրականություն դարձնել, այսինքն նա կալանավորում է մարդուն, բայց նա չի կարող կալանավորի գաղափարը։ Մեզանից կարող են վերցնել մեր հեռախոսները, մեր մեքենաները, անգամ կարող են ազատությունից զրկեն, բայց նրանք չեն կարող մեզանից վերցնել այն կամքը պայքարի, այն երազանքը հայրենիք ունենալու, որը որ մենք ունենք եւ մենք պայքարելու ենք եւ հասնելու ենք վերջնական մեր նպատակին, այն է Հայաստանի Հանրապետության ազատագրումը բոլոր թրկահապատակներից, այսինքն մարդիկ, ովքեր որ չեն սպասարկում հայկական շահ, այլ սպասարկում են այլ շահեր, կլինեն դա թուրքական, կլինեն դա այլ երկրների շահեր, կլինեն դա անձնական շահեր, որոնք չեն համապատասխանում Հայաստանի Հանրապետության շահին, այդ մարդիկ պետք է վրընդվեն պաշտոններից եւ պետք է քրեական պատասխանատվության ենթարկվեն։ Եվ ես այսօր նաեւ ուզում եմ առադառնալ այն դատավորներին, այն քննիչներին, այն իրավապահ համակարգի այն անդամներին, որոնք որ գործիք են դարձել Նիկոլ Փաշինյանի ձեռքում։ Դուք պատասխան եք տալու իրական օրենքի առաջ։ Այսօր որ դուք անձնական շփումների մեջ ասում եք, որ մենք տուն ենք պահում, որ մենք չգիտենք ուրիշ ձև ո՞նց անենք, ես ձեզ ասում եմ ո՞նց պետք անեք, եւ եթե ձեզ ոչ մեկ խորհուրդ չի տալիս, ես կարող եմ այդ խորհուրդը տալ։ Դուրս եկեք աշխատանքից, մի իրականացրեք Նիկոլ Փաշինյանի հրամանները, որովհետև ինչպես դուք արդեն շատ լավ գիտեք,
Նա մի օր ասելու է, որ ես ոչինչում մեղավոր չեմ, մեղավոր են դատավորները, դատախազները, ոստիկանները, քննիչները, բոլոր այն մարդիկ, որոնք որ այդ քայլերը իրականացնել, որովհետև ես նրանց հրաման չեմ, դեռ որովհետև ես չէի կարող, ոնց կարեմ ես դատավորին հրաման տամ։ Նա դա ասելու է եւ դուք պատասխանատվություն եք կրելու ձեր արած քայլերի համար։ Եթե մենք նայենք այլ քաղբանդարկերների մասով, ընդհանուր առմամբ պատկերը նույնն է, բայց ամեն մեկի կալանքը իր յուրահատկությունն ունի, այսինքն Արմեն Աշոտյանին ձերբակալել են եւ կալանավորել են իր խոսքի համար, բացի իր խոսքից նաեւ միջազգային կապերի համար, քանի որ Արմեն Աշոտյանը Հայաստանի Հանրապետության համար կարևոր գործ էր անում միջազգային ասպարեզում նաեւ։ Նա մերկացնում էր Նիկոլ Փաշինյանի ստերը քաղաքացիների մոտ եւ բաց այդ ասում էր այն իրականությունը, որը որ կա, այլ ոչ թե Նիկոլ Փաշինյանի կեղծ թեզերը, կեղծ խաղաղության մասին, խաղաղության օրակարգի մասին, այդ կեղծ պնդումները խաղաղության խաչմերուկի եւ հայկական Արցախի, որ Նիկոլ Փաշինյանը ասում էր Արցախը Հայաստանը եւ վերջ, Նիկոլ Փաշինյանը նախարար ասում էր նոր պատերազմ, նոր տարածքներ յոկուտ մեզ եւ այլն, այդ բոլոր թեզերը Նիկոլ Փաշինյանի եւ իր խմբակի Արմեն Աշոտյանը մերկացնում էր, բացահայտում էր եւ ճշմարտությունը մատուցում էր մարդկանց, եւ Արցախը հանձնելուց 6 ամիս առաջ Արմեն Աշոտյանը նաեւ ասաց, որ այսօր Եվրոպայում քննարկվում է Նիկոլ Փաշինյանի հետ Արցախի հանձման ծրագիրը, և ժողովրդին սթափության կոչ էր անում, ասելով, որ մեզ պետք է համախմբվել, որպեսզի միասնականությամբ միասնական կարողանանք այս խնդիրը լուծել, որովհետև միասնականությամբ է միայն հնարավոր այս արհավիրքից ազատվել և վերադառնալ, ուրեմն, կայուն և անվտանգ դաշտ, որը ունեցել ենք մինչև 2018 թվականը։ Մենք կարող ենք փաստել, որ Նիկոլ Փաշինյանի մոտ իրականում խուճապ է, դրա համար է նա գնում այսպիսի ծայրահեղ քայլերի, նա փորձում է լրացնել բոլորին, ովքեր ունեն հանրային ընկալում, ովքեր ունեն ինչ-որ լսարան, և Նիկոլ Փաշինյանը հասկանում է, որ նրա իշխանությունը գահավիժում է և նա չունի հանրային ընկալում, նա չունի հանրային աջակցություն, իսկ դա երկրի իշխանության համար ամենածայրահեղ և վտանգավոր բանն է, երբ դու իշխանություն ես, բայց չունես ժողովրդի աջակցություն, մանավանդ եթե դու իշխանություն ես, ով իբր համարում էր ինքը իրեն ժողովրդավարության բաստիոն և ասում էր, որ մենք ունենք 3 միլիոն վարչապետ, քանի որ բոլորը վարչապետ եք, Նիկոլ Փաշինյանը գնում էր աշխատանքի հեծանիվով, և ես կարող եմ վստահեցնել, որ եթե մենք այս գիտակցությամբ, այս իմացությամբ, այս իրականության մասին կարծիքով վերադառնանք 2018 թվականի ապրիլի 23-ին, մենք կտեսնեինք ավելի շատ մարդ հրապարակում, 100 հազարավոր մարդիկ դուրս կգային փողոց ասելով, որ մենք երբեք չենք մերժի և մենք Նիկոլ Փաշինյանին չենք ուզում տեսնել իշխանության ղեկին, քանի որ Նիկոլ Փաշինյանը իրականում արհավիրք է մեր երկրի, մեր երկու հայկական հանրապետությունների համար, մի հանրապետության, որը Նիկոլ Փաշինյանը հանձնեց Ադրբեջանին, երկրորդ հանրապետությունը, որը Նիկոլ Փաշինյանը պլանավորում է հանձնել Ադրբեջանին, մասնավորապես մի քանի այսօրվա դրությամբ մի քանի գյուղ, մինչև Ադրբեջանի ախորժակը ելիկը մեծանա և ոսկեպարից հետո նա կուզի Սյունիքը, նա կուզի ուրեմն Վանաձորը եւ այլ հատվածներ, որոնք արդեն համարվում են Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք։ Եվ այս մեր ուղիղ եթերի շրջանակներում ես ուզում եմ ձեզ հիշեցնել մի կարևոր բանի մասին, անվտանգային ներքին եւ արտաքին անվտանգության մասին։ Մենք այսօր խոսեցինք, որ 1992 թվականի մարտի 26-ին ձևավորվել է, ուրեմն, Լեռնային Ղարաբաղի ինքնապաշտպանության կոմիտեն Սերժ Սարգսյանի գլխավորությամբ, եւ այդ կոմիտեի ձևավորումը նաեւ միասնականությունը բերեց Սերժ Սարգսյանի եւ իր մարտական ընկերների հաղթանակին, որը բոլորիս համար բերկրանք էր, եւ մենք որպես
երիտասարդ սերունդ մեծացել ենք որպես հաղթանակի սերունդ, որպես պետության երիտասարդներ, ներկայացուցիչներ, որոնք հանդիսանում են հաղթական, հաղթանակած պետության ներկայացուցիչ հաղթանակներ, որը Նիկոլ Փաշինյանը մեզանից խլել է եւ մեզ դրել է այնպիսի իրավիճակում, որ մենք այսօր բացի արտաքին անվտանգությունից չունենք նաեւ ներքին անվտանգություն, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը որպես վարչապետ խոսում է իր քաղաքացիների հետ ուլտիմատումով, ասելով, որ եթե այս հողերը չհանձնեք, մենք պատերազմ կունենանք, բոլորդ գիտեք պատերազմի ելքում ինչ արդյունքներ են լինելու, այսինքն նա մարդկանց փոխանակ ասի, որ գիտեք ինչ կա, ես պահելու եմ իմ երկիրը եւ այլ բաներ, որոնք կասեին հայրենասեր մարդիկ, մենք լսում ենք, թե նա ոնց է վախեցնում, վախի մտնելով փորձում սերմանել, քանի որ դա նրա ամենասիրած մեթոդն է մարդկանց, ուրեմն իրարից անջատելու, բևեռացված հասարակության ստեղծելու եւ սևերի սպիտակների բաժանելու արդյունքում իր դավադիր ծրագրերը իրականացնելու։ Մենք հիշում ենք, թե նա ինչպես ասաց, որ սա սևերի եւ սպիտակների մասնավորապես նրա թիմակից է, այսինքն ասաց, սա սևերի եւ սպիտակների ուրեմն պայքար է, մենք սպիտակն ենք, մնացածը սևը, ով Նիկոլական չի, դա մեզ համար թշնամի է եւ այլ այս կոնտեքստում, այսինքն մենք տեսանք նրանց բևեռացված հասարակությունը, բերեց ինչի, բերեց այն ուրեմն տեսարանների, որոնք մենք տեսել ենք 44 օրյա պատերազմի ժամանակ, երբ որ մեր բանակը մեջքից հարված ստացավ եւ այդ մեջքից հարվածը ստանալու արդյունքում մենք ունեցանք հազարավոր զոհեր, տասնյակ հազարավոր հաշմանդամներ։ Ես ուզում եմ ձեզ ներկայացնել մի վերլուծություն, որը արվել է 2015 թվականին միջազգային կազմակերպության կողմից, որը կոչվում էր վերլուծության վերնագիրն է, օրենքի եւ կարգ ու կանոնի ինդեքս։ Օրենքի եւ կարգ ու կանոնի ինդեքսը իրենց ենթադրում էր վերլուծություն տարբեր երկրների քաղաքացիների, որոնցից հարցնում են՝ դու քեզ անվտանգ ես զգում քո երկրում, քո քաղաքում, թե ոչ։ Ուրեմն Հայաստանի Հանրապետությունը 2015 թվականին համարվում էր 9 աշխարհի ամենաանվտանգ երկրներից մեկը։ Հարցման արդյունքում 2014 թվականին է հարցումը իրականացվել, 2014 թվականից մինչև 2015 թվականը հարցումը իրականացվել է 141 երկրում, այդ 141 երկրից հարցվածների, ով ում հետ որ հարցազրույց ունեցել, թիվը եղել է 142,000 եւ այս 142,000-ի մեջից վերլուծություն է արվել եւ ընտրվել է այն երկրները, որոնք որ համարվում են քաղաքացիների համար ամենաանվտանգը, եւ այս ամենաանվտանգ երկրների մեջ Հայաստանի Հանրապետությունը եղել է 9-րդը, աշխարհի ուրեմն մակարդակով է արվել այս վերլուծությունը։ Ինչի մասին է սա խոսում։ Սա խոսում է այն բանի մասին, որ մենք ունեցել ենք մարտունակ բանակ, ընդամենը 2015-ից 2016 թվականը անցել է մի տարի, մենք մի տարի հետո մեր բանակը, մեր զինվորները, մեր գերագույն գլխավոր հրամանատարը ցույց է տվել, թե ինչ է նշանակում ունենալ բանակ, որը տարածաշրջանում գործոն է հանդիսանում, եւ մենք նաեւ ունեցել ենք այն հայտարարությունները, որոնք անում էր Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը, այն է, որ նրան ստիպում են ճանաչել Արցախի անկախությունը միջազգային, ուրեմն տարբեր կառույցներ փակ դռների ետևում, նրան ստիպելով ընդունել այդ փաստը, որը որ կար մինչև 2018 թվականը եւ կարմիր գծով նշված էր բոլոր տեղերում, բոլոր փաստաթղթերում Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի հարցը, դրա մասին շատ ենք խոսում, բայց շատ ենք խոսում այն պատճառով, որովհետեւ շատ է եղել այն կեղծ թեզերը, կեղծ ինֆորմացիաները, որ դա այդպես չէ, եւ մենք անընդհատ անդադար խոսում ենք այդ բանի մասին, որ մեր հայրենակիցները իմանան ճշմարտությունը եւ այդ ճշմարտությունով կիսվեն նաեւ իրենց ընկերների, բարեկամների եւ հարևանների հետ, որովհետեւ
Մենք պետք է վերականգնենք ճշմարտությունը, մենք պետք է իմանանք ճիշտը, որպեսզի մենք կարողանանք ունենանք ապագա։ Այն ապագան, որը որ մեզ կբերի լավ հանգրվանի, որ Հայաստանի Հանրապետությունը գոյություն կունենա, քանի որ Նիկոլ Փաշինյանի քայլերը այսօր մեզ տանում են դեպի կործանում, որովհետև Նիկոլ Փաշինյանը մեր ռազմավարական դաշնակիցների հետ փչացնում է իր հարաբերությունները, մեր երկիրը ներքաշելով ուրեմն գեոպոլիտիկ այն դաշտ, որտեղ մեր երկիրը ներքաշվելով ոչ մի բան չի կարող շահել, այլ կարող է միայն տուժել։ Դա բոլորս գիտենք, և մենք դրա ազդակները մենք ստանում ենք արդեն վաղուց։ Այս դիվանագիտական փոխհրաձգությունը, որ Նիկոլ Փաշինյանը սկսել է 2018 թվականից ի վեր, անելով այնպիսի քայլեր, որ մենք ներքաշվենք այդ գերտերությունների անձնական շահերի դաշտ, իսկ գերտերությունների անձնական շահերի դաշտում Հայաստանի Հանրապետությունը լինելու են տուժող, որովհետև մենք անհամաչափ ուժեր ենք տիրապետում։ Հիմա այս կոնտեքստում ուզում եմ առադառնալ նաև գլխավոր շտաբի պետի այն պնդմանը, որ նրանք հող անձնող չեն։ Մենք գործ ունենք մարդկանց հետ, ովքեր որ մտածում են, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները լսողության, տեսողության կամ մտածելակերպի հետ խնդիրներ ունեն։ Ես ուզում եմ ձեզ ասել, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ոչ տեսողության, ոչ լսողության, ոչ մտածելակերպի հետ խնդիր չունեն։ Խնդիրներ ունեք դուք, որ չեք տեսնում կամ ձևեր եք թափում, իբր չեք տեսնում իրականությունը, իսկ իրականությունը այն է, որ դուք այո հող անձնող եք, դուք այո կապիտուլանտ եք, դուք այո նոր կապիտուլացիաներ եք նախապատրաստում, և դրա մասին խոսում եք բացահայտ, ասելով, որ այս գյուղը մերը չի, այն հատվածը մերը չի, այս բանը պետք է տանք, այն բանը պետք է հանձնենք, չասելով, թե Հայաստանի Հանրապետությունը դրանից ձեր ընկալմամբ առնվազն ինչ օգուտ ունի, այսինքն դուք նոր հանձնումներից խոսում եք, ասելով, որ մենք մեզ պետք չի զինվել, որովհետև մենք չենք պլանավորում պատերազմ, բայց ձեզանից ոչ մեկ չի ակնկալում, որ դուք պատերազմ եք, ձեզանից ակնկալվում է ժողովրդի կողմից, ակնկալվում է կատարել ձեր խոստումները, այն է պահպանել հայոց պետականությունը, պահպանել Արցախը, որը որ դուք չեք արել, չեք անում և չեք էլ անելու, Արցախը դուք հանձնել եք, ձեր իշխանությունն է հանձնել, ձեր վարչապետ Նիկոլ Փաշինյանն է հանձնել և հրաժարվել Արցախից, ճանաչելով Արցախը Ադրբեջանի մասը։ Հիմա վերադառնանք ներքին անվտանգային խնդիրներին։ Ուզում եմ նշել, որ Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարար Վահե Ղազարյան առադարձել է Սամսոնյան Նարեկի և Վազգեն Սաղաթելյանի գործին, ասելով, որ մենք մանրամասները կիմանանք, թե ինչու է այդպես եղել, որ բռնի ուժ են կիրառել, անհամաչափ ուժ են կիրառել և այդպես 10 հոգով արձակվել են Սամսոնյան Նարեկի վրա, ուղակի ծիծաղելի է, երբ դու նայում ես ինչ գործ են նրանք կարել Սամսոնյան Նարեկի վրա և ինչպես են նրանք վերաբերվում մարդուն, ով ուղակի իր կարծիքն է հայտնում, ուղակի խոսում է իրա ուրեմն ունկնդիրների և իրան հետևողների հետ, ինչպես են նրան վերաբերվում իրավապահ համակարգի ներկայացուցիչները։ Մենք այսօր ունենք ահագնացող իրավիճակ ներքին անվտանգության առումով, քանի որ ես չեմ ուզում կարծիքներ հայտնել, թող հետագայում պարզ կլինի, թե այդ նռնակով մարդիկ, ովքեր էին, որ գնացել էին ոստիկանությունը գրավելու և նմանատիպ ինչ-որ խոսակցություններ կա, որ դա ուրեմն տերորիզմ է, տերորիզմ չի, չգիտեմ ով է, ինչ են ուզեցել անել, բայց մենք իհարկե դրան դեմ ենք և մենք միշտ դեմ ենք խոսացել նման դրսևորումներին, և Հայաստանի Հանրապետությունը պետք է լինի օրենքի երկիր, և այդ օրենքը պետք է հավասար լինի բոլորի համար, չլինի Նիկոլ Փաշինյանը և իր ընտանիքը, իր ուրեմն կուսակիցները լինեն արտոնյալ, այլակարծություն ունեցողները լինեն բանտում, և ով ինչ ուզենա անի, այսինքն ոնց որ հիմա անում են, էլի։ Դրա համար մենք պետք է հասկանանք և խոսենք այդ բանի մասին, որ Երևան քաղաքում մարդիկ կրակում են իրար վրա, Երևան քաղաքում
մարդը նռնակով գնում է ոստիկանություն, հասնում է ոստիկանություն եւ այլն։ Այսինքն իրավապահ համակարգը իր խնդիրները կատարելու փոխարեն զբաղվում է անդիմադիրների նկատմամբ քրեական գործեր հարուցելով Նիկոլ Փաշինյանի կողմից հրահանգ ստանալուց հետո, իսկ քաղաքացիները խոսում են, որ նրանց համար Հայաստանի Հանրապետությունում անվտանգային համակարգը գրեթե զրոական է։ Այսինքն բացի դրանից, որ մարդիկ վախենում են, որ վաղը թուրքը գալու է Երևան, մարդիկ վախենում են արդեն Երևանում ապրելուց, որովհետև Երևանում անվտանգային համակարգը զրոյի է իջել։ Այսինքն մարդիկ իրար վրա զենքով կրակում են, դանակով խփում են իրար, չգիտեմ, նռնակներով գնում են ոստիկանության շենք եւ այլն, դա մարդկանց համար լուրջ խնդիր է։ Դրա համար մարդիկ ուզում են արտագաղթեն Հայաստանից, մարդիկ ուզում են գնան այդ երկրից։ Ինչու՞, որովհետև ամենակարևորը անվտանգության բաց կա։ Այսինքն այդ խնդիրները այնքան են ահագնացել այսօր, որ մարդիկ այսօր չեն ուզում Հայաստանում ապրեն, ուզում են գնան Հայաստանի Հանրապետությունը, որ իրենց երեխաներին կարողանան ամրագրեն եւ անվտանգ ապագա նրանց տան։ Իսկ այսօր Հայաստանի Հանրապետությունը մենք տեսնում ենք, որ թմրանյութերը երիտասարդների շրջանակում իրականացնում են սպիտակ գենոցիդ։ Այսինքն այդ մարդկանց հասանելիությունը թմրանյութին այնքան է բաց, այնքան է հասանելի, որ մենք ունենք հասանելիություն դպրոցներում, համալսարաններում, ինչու ունենք հասանելիություն, որովհետև պատերի վրա այդ Telegram-յան ալիքների անուններն է դակված եւ այդ անվանումներով երիտասարդները մտնում են ուրեմն այդ Telegram-յան ալիքները եւ գնում են իրենց համար թմրանյութեր եւ օգտագործում են այդ թմրանյութերը, չհասկանալով որ այդ թմրանյութերը իրականացնում են սպիտակ գենոցիդ, այսինքն մենք կորցնում ենք սերունդ, մենք վաղը ունենալու ենք լուրջ խնդիրներ, որովհետեւ մենք որպես պետություն այսօր ունենք այդ լուրջ խնդիրը։ Դա լուրջ խնդիր է մեզ համար, որովհետև իրավապահ համակարգը պետք է զբաղվի դրանով, պետք է զբաղվի երիտասարդների պաշտպանությամբ, պետք է զբաղվի քաղաքացիների պաշտպանությամբ, չնայելով նրան, նրանք նիկոլական են, նիկոլական չեն, անդիմադիր են, իշխանական են, թե ինչ են։ Այսինքն իրավապահ համակարգը չպետք է լինի քաղաքականացված, ոնց որ քաղաքականացված է այսօր, չպետք է լինեն գործեր, որոնցով որ անդիմադիրները կալանավորվում են, իսկ իշխանամետ ուժերը կամ իշխանության ներկայացուցիչները չեն կալանավորվում։ Նույն գործով կարող ենք, չգիտեմ, Մալյան Նարեկի օրինակով վերենք օրինակ, որ նույն արտահայտությունը անում են իշխանամերձ շրջանակներ, նրանց նկատմամբ անգամ քրեական գործ չեն արվում, իսկ Նարեկ Մալյանը այսօր արդեն 6 ամիս է նստած։ Եվ տարատեսակ այլ մարդկանց օրինակով կարող ենք վերել, որ ընտրովիա իրավական համակարգ Հայաստանում, ընտրովի են քննիչները գործ հարուցում կամ չեն հարուցում, որովհետև պետք է զբաղվեն իրանց գործով, իրանց գործը պետք է լինի Հայաստանի Հանրապետության քաղաքացու անվտանգությունը ապահովելը, որ Հայաստանի Հանրապետությունում քիչ գնալով քչանա դինամիկան, չլինի աճող քրեական գործերի, գողությունների, կողոպուտների, մարդասպանության, դանակահարության, ապօրինի զենք զինամթերքի, թմրամոլության, խաղամոլության, այդ թվերը պետք է նվազեր, ոչ թե պետք է իջներ, պետք է բարձրանար, այդ թվերը պետք է նվազեր։ Իսկ այսօրվա Հայաստանի Հանրապետությունում մեր քաղաքացիները վախենում են արդեն ապրելուց, որովհետև Հայաստանի Հանրապետությունում բացի նրանից, որ չկա խոսքի ազատություն, նաև ներքին եւ արտաքին անվտանգություն չկա, այսինքն մարդիկ դրանից վախում են։ Իսկ այս ամեն ինչի խնդիրների լուծումը կբերի նոր իշխանությունը, այն իշխանությունը, որը կլինի ազգային իշխանություն եւ կսպասարկի Հայաստանի Հանրապետության քաղաքացու շահը, իրական շահը, ոչ թե կեղծ շահը։ Այսինքն Նիկոլ Փաշինյանն ասում է, ես իրականացնում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացու շահը, իրականացնելով իր սեփական շահը։ Նույն բանը իրականացնում են իր թիմակիցները, որոնք մեզ բերել են, հասցրել են ոչ թե անդունդի եզրին, այլ մենք արդեն անդունդի մեջ ենք եւ արդեն այսօր մենք պետք է մտածենք անդունդից դուրս գալու մասին, ոչ թե անդունդի մեջ չհայտնվելու մասին, որովհետև մենք արդեն հայտնվել ենք անդունդի մեջ։ Եվ թե քաղբանդարկյալների
ուրեմն ազատության խնդիրը, թե Հայաստանի Հանրապետության ազատության խնդիրը այսօր բոլորիցս է կախված։ Մենք բոլորս որպես հասարակություն, որպես քաղաքացիներ պետք է համախմբենք եւ պետք է պայքարենք, որ Հայաստանի Հանրապետությունը գոյություն ունենա։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ մենք չենք ընկրկելու, մենք չենք նահանջելու, մենք յետքայլի ճանապարհ չունենք։ Մենք գնալու ենք միջև հաղթական ավարտը լինելու է ազգային ուժերի միասնականության արդյունքում։ Լինելու է միասնականություն ազգային ուժերի հասարակության տարբեր շերտերի միջև, չունենալով իմ ու քո, չունենալով ուրեմն սպիտակ եւ սև, չունենալով բևեռացված հասարակություն, միայն չունենալով այս ուրեմն կարևորագույն բացերը, որոնք մենք այսօր ունենք հասարակության շրջանակներում, որը սերմանել է Նիկոլ Փաշինյանը, ասելով, որ սրանք նախկին են, սրանք ապագա են, սրանք նոր են, սրանք հին են եւ այլն, այս խնդիրների բացակայության արդյունքում է հնարավոր միասնականություն, միասնականություն, որը որ մեզ կբերի հաղթանակների։ Ես ուզում եմ ձեզ վստահեցնել, որ մենք պայքարելու ենք մեր երկրի անվտանգությունը վերականգնելու, ապահովելու համար, մենք չենք լռելու, խոսելու ենք եւ մեր ընկերների խոսույթը շարունակելու ենք իրականացնել, շարունակելու ենք մենք բարձրաձայնել այն խնդիրները, որոնք որ կան Հայաստանի Հանրապետությունում, խնդիրներ, որոնք որ պետք է լուծվեն, պետք է լուծվի այդ խնդիրները ի նպաստ Հայաստանի Հանրապետության քաղաքացու, ի նպաստ մեր հայրենակիցների, որոնք բռնի տեղահանվել են Արցախից, ի նպաստ հայ հասարակության, ի նպաստ Սփյուռքում ապրող հայերի, որոնք սրտացավորեն հետևում են Հայաստանի Հանրապետությունում կատարվող այս խայտառակության, այս խայտառակությունից ազատվելու համար մեզ պետք է համախմբում եւ պետք է իմանալ, որ մենք պայքարելու ունենք հնարավորություն։ Այո, մենք չպետք է մտածենք, որ հնարավորությունների էջը փակ է, հնարավորությունների լավ ելքերի էջը փակ չէ, մենք ունենալու ենք լավ զարգացումներ, եթե կարողանանք ունենանք միասնականություն, եթե ունենանք կոնսենսուս, այդ կոնսենսուսի ուրեմն կարևորագույն դրույթը լինի այն, որ մենք պայքարելու ենք հանուն Հայաստանի Հանրապետության, ոչ թե հանուն մեզ եւ մեզ հետաքրքրող շահի։ Պետք է լինի 0 ամբիցիա, 100% միասնականություն Հայաստանի Հանրապետության անվտանգային համակարգը վերականգնելու եւ Հայաստանի Հանրապետության մեջ կառասարակ ուղղելու նկատմամբ արվող քայլերի հերթականության եւ ճանապարհային քարտեզի շուրջ պետք է լինի միասնականություն։ Այդ միասնականությունը ես վստահ եմ, որ մենք կապահովենք, այդ միասնականությունը ապահովելուց անմիջապես հետո մենք կարողանանք ձևավորել ազգային ուրեմն կառավարություն, որի ներկայացուցիչները կսիրեն այս երկիրը եւ քայլերը կձեռնարկեն այդ սկզբունքով, որ նրանք օգուտ տան, ոչ թե վնաս։ Այսքանն էր հարգելի հայրենակիցներ իմ ասելիքը, ես պարբերաբար տարբեր թեմաների շուրջ ուզում եմ, որ մենք միասին զրուցենք եւ այս ուղիղ եթերի շրջանակներում այս մեթոդով փորձում եմ ձեզ հասցնել այն տվյալները, որոնք որ ես ունեմ, որոնք որ թարմացվում են եւ երբ որ թարմացվում են, ես ձեզ ներկայացնում եմ բոլոր կարծիքները, որոնք ընթացքում հավաքվում են։ Շնորհակալություն, լավ մնացեք, ձեզ լավ նայեք, Աստված պահապան լինի բոլորին։ Մենք կունենանք դրական ելքեր միայն միասնականության, միայն քրիստոնեական արժեքների վերականգնման, որոնք որ մենք ունեցել ենք մինչև 2018 թվականը 1001-ներ։ Նիկոլ Փաշինյանի մոտ չի ստացվելու մեր ազգը, մեր պետությունը ոչնչացնել։ Շնորհակալություն։